يركض ساركيزي. Համար հեռուստասերիալը Սարգիսը երկրորդ փորձն է անում, որպես դերասան նա նկարահանվել է նաև պատվից առավել հեռուստասերիալում։ Երգիչը շեշտել է առաջին նախագծի համեմատությամբ նա հիմա նկարահանման գործընթացն ավելի հեշտ է տրվում։ Նկարահանումների ընթացքում բարդություններ լինում են, բայց նկարահանման հրապարակում պրոֆեսիոնալ դերասաններ են։ Անհրաժեշտության դեպքում խորհուրդներ եմ հարցնում և ընդունում։ Ես դերասան չեմ, պատրաստ եմ խորհուրդներ լսել ու սովորել։ Եթե հասցնում եմ, դիտում եմ սերիալները։